կարող է լինել եւ դրան նպաստողը, որ ամեն ինչ լավ փոխվի կամ դրա պատճառը, որ ամեն ինչ լավ գնա։ Խոսքը 2021-ից 2025 թվականների երիտասարդական քաղաքականության ռազմավարության նախագծի մասին է։ Նշենք, որ 2018 թվականին երիտասարդական քաղաքականության ռազմավարությունը մշակվեց, բայց այդ ժամանակ ինչ-ինչ պատճառներով չընդունվեց։ Արդյունքում գրեթե 2 տարուց ավելի Հայաստանի Հանրապետությունում չկար երիտասարդական քաղաքականության ռազմավարություն։ Բայց հիմա կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության նախաձեռնությամբ եւ ոլորտի ակտիվ կազմակերպությունների ջանքերով սայլը տեղի չարժվել է ու դրական արձագանք կա։ Տարբեր աշխատանքային խմբեր ձևավորելով գործակերտներից ոլորտում եւ նաեւ միջազգային գործակերտներ ներգրավելով աշխատանքային խմբում սկսեցին կազմակերպել երիտասարդական քաղաքականության ռազմավարության մշակման գործընթացը։ Եվ այսօր ունենք փաստացի նախագիծը 2021-25 թվականի ռազմավարության նախագիծը։ Այն ներկայացվեց երիտասարդներին ու քննարկվեց, թե որքանով են դրանք անհրաժեշտ ու սպասված ոչ միայն Գյումրու, այլև ամբողջ Հայաստանի երիտասարդների ու հասարակական ոլորտի համար։ Երիտասարդները որպես պրոբլեմ, որ անհրաժեշտ է լուծել, եւ երիտասարդները որպես ռեսուրս, որը անհրաժեշտ է կիրառել։ Մեր երկրում, Հայաստանի Հանրապետություն, մենք երկրորդ սկզբունքն ենք որդեգրել եւ ուզում ենք զարգացնել երիտասարդի ներուժը, որպեսզի այդ ռեսուրսը ավելի լավ հնարավոր լինի կիրառել մեր երկրում։ Նախագիծը ներկայացնելուց հետո հերթ է երիտասարդների ուղի ներգրավվածությաններ, քվեարկելու իրենց կողմից ավելի նախընտրելի 6 նպատակներին, որոնք ներառված են երիտասարդական քաղաքականության ռազմավարության նախագծում։ Ամեն մեկը ստանալու է ընդամենը 1 հատ այդպիսի քվեարկերտիկ, որը հնարավորություն է տալիս 5 ձայն, 5 քվե տալ տարբեր ուրեմն մասնավոր նպատակների համար։ Փաստաթղթում կամ փոփոխություններ կապված երիտասարդական քաղաքականության ռազմավարության սուբյեկտների հետ, օրինակ երիտասարդական կենտրոն եզրույթը, վերանայվել է երիտասարդական աշխատողի սահմանումը ու հիմա դիտարկվում է որպես մասնագետ։ Երիտասարդների համար սահմանված տարիքն է փոփոխվել տարբեր կազմակերպություններում լոբինգի հիման վրա, այսինքն նախին 16-ից 30 տարեկանի փոխարեն շեմ միջեցվելու է 13-ից 14 ու կան նաև այլ փոփոխություններ։ Ամենայն հավանականությամբ կհաստատվի 14 տարեկանը, 14-ից 30 տարեկանը կլինի Հայաստանի Հանրապետության երիտասարդ կհամարվի։ Նաև երիտասարդական կենտրոններն են իհայտ եկել որպես առանձին սուբյեկտներ եւ երիտասարդական աշակերտական եւ ուսանողական խորհուրդները, որպես այդպիսին առանձին արդեն ներկայացված են որպես քաղաքականության սուբյեկտ։ Վերոնշյալ փոփոխությունները երիտասարդների խնդիրները հնարավորություն դարձնելու համար են, նշում են հեղինակները, իսկ Հայաստանը այն երկրներից է, որի երիտասարդները ուժը ոչ միայն պետք է լավ ապագա խոստանա, այլև կերտի բարեկեցի ներկա։ Հրաչ Սահակյան, Խան Հովանեսյան, Այսօր։40-ականների մշակութային անցուդարձի առանցքային դեմքերից մեկն էր Աղասի Շաբոյանը։ Բարի լեզուն, Շաբոյանը սերտել էր ամենայն մանրամասնությամբ ու այն դարձրել ոչ թե աշխատանք, այլ կենսակերպ ու ապրելու ձև։ Ուզեմ հիմի փչե զուռնեն ու երկուսել հարպածերնիք մինչև եկուս։ Բայտոն նստած ասնինք մայլո, հասնինք դեի մոր ձորի բողած։ Դեքստիլի բարակների մեզի կանչե սանամ մորդ անուս ձենը։ Պարարվեստի ակնառու դեմքերից շատերն անցել են հենց Շաբոյանի դպրոցը։ Իսկական գյումրեցի էր Աղասի Շաբոյանը, խոսքի, հումորի վարպետ, ընկերասեր մարդ ու պարարվեստի գիտակ, որի ավանդը այս բնագավառում մեծ է։ Աղասի Շաբոյանը ծնվել է Ալեքսանդրապոլում, 1941 թվականից եղել է Լենինականի ֆիլարմոնիայի մենակատար եւ բալետմայստեր։ 1949-ից 1951 թվականներին աշխատել է Երկաթուղայինների Սևյանի անվան մշակութային պալատում, 1951-ից տնօրինել այն։ Գյումրվա հարսանիք ու էլի բազմաթիվ բեմադրություններ եղել եւ մնում են Շաբոյանի հեղինակած ստեղծագործություններից։ Այս հեքարթ, որ մինչ օրս պահպանում է իր ուրույն տեղը հայկական պարարվեստում։ Սպասեն սոխագի, առան սոխագ վարդարանած, կարով են բսագի։
Շաբոյանը նկարահանվել է Շիրակի մեղեդիները ֆիլմում 1951 թվականից, Շիրակ ժողովրդական պարի անսամբլների գեղարվեստական ղեկավարն էր, որ 2000 թվականից հենց իր անունն է կրում։ ՀԽՍՀ վաստակավոր արտիստ Գյումրու պատվավոր քաղաքացի Աղասի Շաբոյանի 100-ամյակին նվիրված պարատուն 2021 փառատոնին առաջին բեմելը կատարեցին հենց Շաբոյանի սաները։ Մեր երախտագիտ խոսքը ասում ենք ոչ թե խոսքով, գործով, պարով մեր վարպետին 100-ամյակը ոչ ունեցինք և ինչ որ նա մեզ տվել է, մենք փոխանցում ենք մեր սերունդներին։ Երկարվեստի ու պարարվեստի վետերաններից շատերն են հիշում Աղասի Շաբոյանին, վարպետին, առանց որի դժվար էր պատկերացնել մշակութային քաղաքը։ Ալեքսանդրա Պոլը։ Հիշողություններ շատ ունենք, մանավանդես վերջի տարիները իրար հետ մենք շատ ենք կապված Աղսիկյան, չնայած ես երկող էի, իր ասամբլի մեջ երկող չկար, բայց դե ես մասնակցում եմ այդ խմբի հետ և ինչ առիթներ եղներ, մենք ներգրավել ենք անպայման։ Մարդ մեծատառով, և որպես պարարվեստի մարդ, և ավելի կարևոր է, որպես մարդ, որպես ուսուցիչ, իրանից սովորել ենք կյանքը, իրանից սովորել ենք դաստիարակվել ենք, ստացել ենք կրթություն, կյանքի կրթություն։ Հենց օրվա արթիվ պարարվեստի մի խումբ գործիչներ պարգևատրվել են Աղասի Շաբոյան 100 հուշամեդալով։ Շաբոյանի 100-ամյակին նվիրված փառատոնին մասնակցել են նաև տարբեր մարզերի պարարվեստի ոլորտի ներկայացուցիչներ։ Տիգրանուհի Կուրղինյան, Խաչատուր Գևորքյան, Այսօր։Հայաստանի կոմունիստական կուսակցության արդեն ավանդական մայիս 1-ան, երթն այս տարի մեկնարկել է մայրաքաղաքում կեսօրին։ ՀԿԿ Կենտկոմի առաջին քարտուղարի պաշտոնակատար Երջանիկ Ղազարյանը հայտարարել է, սա միաժամանակ բողոքի երթ է, որով պահանջում են իշխանություններից լուծում տալ այնպիսի խնդիրների, ինչպիսիք են գործազրկությունը, հարկերի ու գների բարձրացումը, արտագաղթը։ Եվ այս 30 տարիների կյանքը ցույց տվեց միայն, որ կոմունիստները կարող են Հայաստանը հանել այս իրավիճակից։ Հիմա այն իրավիճակն է, որը 20 թվականին էր։ Մենք այն ժամանակ հանել ենք ժողովրդին այս վիճակից, մենք հիմա նույնպես պատրաստ ենք, գիտենք երբ, ոնց, որտեղ, ինչ ձևով հանենք ժողովրդին այս վիճակից։ Եվ մենք գտնում ենք, որ Հայաստանի փրկությունը դա սոցիալիզմն է, սոցիալիստական հասարակարգն է։ Քանի որ առաջիկա ազգային ժողովի ընտրությունները արտահերտ են, կոմունիստները դեռ վերջնական որոշում չունեն մասնակցության վերաբերյալ, կհայտարարեն քննարկումներից հետո։ Այն ժամանակ, երբ որ Հայաստան եկավ Ալեքսանդր Միաստիկյանը, նա ասում էր. «Մենք քարերի երկիրը կսարքենք վարդերի երկիր»։ Եվ Հայաստանը խորհրդային միության ընտանիքների մեջ 70 տարվա ընթացքում ապրեց իր ոսկեդարը։ Երթի մասնակիցները իրենց հետ ունենալով ՀԽՍՀ դրոշներն ու տարբեր գրություններ, հայրենիք, սոցիալիզմ, աշխատանք, առաջընթաց եւ այլն, Սարյանի արձանի մոտից երթով հասել են Շահումյանի արձանին հարակից տարածք։ Երջանիկ Ղազարյանը ելույթ է ունեցել, շնորհավորելով հայությանն ու ամբողջ աշխարհին աշխատանքի օրվա առիթով։ Նա նշել է, որ 18-րդ դարի վերջից բանվորները պայքարել են իրենց իրավունքների համար։ Դրանք առավելագույնս պաշտպանված են եղել միայն ԽՍՀՄ-ի և կոմունիստական կուսակցության իշխանության ժամանակ, ասել է Երջանիկ Ղազարյանը։ Այսօրվա մայիս 1-ան տոնակատարության բողոքի երթի ցույցի մասնակիցների անունից ելի շնորհավորում ենք բոլորին մայիսի 1-ը։ Շնորհավորում ենք աշխատավոր, բայց աշխատանք չունեցող հայ ժողովրդին։ Եվ խոստանում ենք, որ մենք ամեն ինչ անելու ենք, ոնց որ արել ենք 20-ական թվականին, նորից վերականգնելու ենք, նորից ժպիտը հայտնվելու բոլորի դեմքին։
Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել աշխատանքի եւ աշխատավորների համերաշխության միջազգային օրվա արդիվ, որում մասնավորապես ասված է. Կորոնավիրուսի համավարակի ճգնաժամը այնուհետև պատերազմը մեր առջև բացել են բազմաթիվ մարտահրավերներ ու խնդիրներ, որոնց լուծումը հնարավոր է միայն բոլորիս համատեղ ամենօրյա աշխատանքով, յուրաքանչյուրի սանհատական ջանքով, ստեղծագործական ներուժի լիարժեք իրացմամբ։ 2020 թվականի ճգնաժամը ցույց տվեց բոլոր այն խնդիրները, որոնց լուծման ուղղությամբ մեր անկախությունից ի վեր թերացել ենք։ Դրանց ամենայն լրջությամբ չենք վերաբերվել, լինի օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով։ Հայ ժողովուրդն աշխատող է, ստեղծարար, տաղանդավոր եւ իրան մնացորդ աշխատանքով կառուցելու է իր երազած հայրենիքը։ Մենք պետք է բոլորով շարժվենք այդ նպատակի իրականացման ուղղությամբ, ուղենք մեր մեջքը, հավատանք մեր ուժերին ու մեր աշխատանքով կառուցենք ամուր զարգացած նորարարական եւ ապագային նայող պետություն։ Շնորհավոր մայիսի 1 եւ կեցե ստեղծարար աշխատանքը, ասված է Վարչապետի պաշտոնակատարի ուղերձում։ Նախագահ Արմեն Սարգսյանը ևս ուղերձ է հղել աշխատանքի օրվա արդիվ, այսօր աշխատանքի օրն է, ևս մեկ հիշեցում, որ նույնիսկ եւ հատկապես ամենաբարդ ու ճակատագրական իրավիճակներում աշխատելն անհրաժեշտություն է, անձնական, ազգային, պետական անհրաժեշտություն։ Լինենք ժառանգը մեր նախնիների տաղանդի, կարողությունների եւ հմտությունների, լինենք հայրենիք հարարող հասարակություն, հայրենիքը շենացնող հասարակություն։ Միայն միասնական աշխատանքը կարող է դառնալ մեր հայրենիքի այսօրվա վիճակից դուրս գալու ստացած վերքերից վերակ կանգնվելու փրկողակը, ասված է նախագահ Արմեն Սարգսյանի ուղերձում։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ընդունել է Իրաքի հանրապետության ներկայացուցիչների խորհրդի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովին, հանձնաժողովի նախագահ Շիրկո Միրուեյզի գլխավորությամբ։ Ողջունելով հյուրերին, Արարատ Միրզոյանը գոհունակություն է հայտնել, որ Հայաստանի ու Իրաքի միջև քաղաքական լուրջ երկխոսություն է կայանում։ Նկատվում է նաև ակտիվացում երկու երկրների տնտեսական հարաբերություններում։ Ազգային ժողովի նախագահը գործընկերներին ներկայացրել է ադրբեջանա-թուրքական ագրեսիայից հետո Լեռնային Ղարաբաղի համարտության շուրջ արկա իրավիճակը։ Ընդգծել է, որ Ադրբեջանը ի հակասություն եռակողմ հայտարարության չի կատարում ռազմագերիներին եւ այլ պահված անձանց վերադարձնելու իր պարտավորությունը, ավելին շարունակում է իր հակահայ քաղաքականությունը։ Ասացի նոր դրսևորումն է վերջերս, այսպես ասած, պուրակի բացումը։ Շիրկո Միրուեյզը նշել է, որ երկու երկրների միջև հարաբերությունների ակտիվացման շրջանակներում կարևորագույն դեր ունեն տարբեր ոլորտներում համագործակցության մասին հուշագրերը, ինչի իրականացմանը վերահսկելու գործում խորհրդարանը կարևոր դեր ունի։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տարբեր ոլորտներում համագործակցության հարցեր, երկուստեք ընդգծվել, որ իրաքցի խորհրդարանականների այցը կարող է լավ լիցք հանդիսանալ երկու երկրների խորհրդարանների միջև համագործակցության խորացման գործում։ Իսկ մինչ հանդիպումը Իրաքի խորհրդարանի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի պատվիրակության անդամներն այցելել են Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Նրանք ծաղիկներ են դրել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ, լրությամբ հարգել սուրբ նահատակների հիշատակը։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում հյուրերը ծանոթացել են 20-րդ դարի արհավիրքը հավաստող վավերագրերին եւ փաստաթղթերին։ Մարտական թռիչքներից մինչև հատուկ խնդիրների կատարում բարձր արդյունավետությամբ երժամանակակից Su-30 տիպի բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներն են, որոնց առանցքային դերն ու ազդեցությունը 44-օրյա պատերազմում ընդգծվեց մարտական մի շարք առաջադրանքների պլանավորման ու իրականացման հաջող ընթացքով։ Հիմնականում իրականացել ենք օթային հերթապահություն, օթային միջոցների, հակառակորդի օթային միջոցների հարձակման հետ մահման նպատակներով։ Օթային սահմանների հուսալի պաշտպանությունն ապահովելու համար հայկական զինված ուժերի ավիացիոն ստորաբաժանումները ամբողջ ծավալով ու բոլոր ուղղություններով պատերազմի առաջին օրվանից սկսեցին առավելագույնս դիմագրավել հակառակորդի օթային հարձակումներին։ Այդ նպատակով գիշեր թե ցերեկ ռազմական օթաչուների հատուկ առաջադրանքների ցանկն ընդլայնվում էր ժամ առ ժամ, քանի որ պատերազմի մեկնարկից կարճ ժամանակ անց պարզ դարձավ, հակառակորդը թիրախավորել է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի սահմանային հատվածները։ Գրային ավիացիայի 25 տիպի ինքնաթիռները Հայաստանի հյուսիսարևելյան ուղությամբ պաշտպանական գործողություններին իրականացրել են կրակային աջակցություն։ Ձեռնարկվել են և ոչնչացվել են հակառակորդի հետախուզական դիվերսիոն խմբեր։
44-օրյա մարտերի ընթացքը, արձանագրված փաստերի ուսումնասիրությունն ու վերլուծությունը ցույց տվեցին, որ պատերազմն իրոք աննախադեպ էր մի շարք առումներով եւ հատկապես հակառակորդի կողմից թռչող օբյեկտների անօթաչու հետախուզահարվածային համակարգերի կիրառման ահռելի ծավալներով։ Հենց այդ հանգամանքով էլ պայմանավորված էր հայկական կողմի մարտական կորուստների ու ծանր վիրավորումների գերակշիռ մասը։ Եվ շատ հաճախ սահմանագոտու տարբերողություններից, լեռնային բարդ ու դժվարամատչելի տեղանքներից հակառակորդի արկերի պայթյունների տակ վիրավորների տարհանումը, ինչպես նաև անձնակազմի տեղափոխումը մարտական գոտիներ, հնարավոր էր միայն օթային ճանապարհով։ Անձնակազմի ուժերով տեղափոխել ենք 400-ից ավել ծանր վիրավորների բարձ լեռնային գոտիներից, կատարել ենք հատուկ թռիչքներ գիշերը, ցերեկը, բարդ օթևորական պայմաններում։ Հակառակորդի մարտական հաշվարկները շարքից հանելու գործում անօթաչուների դերն իսկապես բացառիկ էր, ընդգծում են զինվաճուժերի ավիացիայի վարչության պատասխանատուները։ Նաև արձանագրում 2018 թվականի հունիսից մինչև 2020 թվականի հոկտեմբեր 44-օրյա պատերազմի սկիզբը հայկական զինանոցի անօթաչու թռչող սարքերով համալրվածությունը ավելացել է 6-ից 7 անգամ։ Հիմնականում հետախուզական միջոցներ են, համեմատաբար քիչ են եղել անօթաչու հարվածային միջոցները։ Անօթաչու թռչող սարքերի ստորաբաժանները ունեցել են արդյունավետ մասնակցություն։ Կատարել են մի շարք թռիչքներ տարբեր նպատակներով՝ օթային հնդախություն, հրետանային կրագի կառավարում, տարատեսակ օբյեկտների բացահայտում եւ այլ թռիչքներ։ Որոնք էին այս պատերազմի բացերն ու թույլ տված սխալները ռազմաավիացիոն ոլորտում, մանրակրկիտ վերլուծել են մասնագետները։ Դրանց հիման վրա էլ հստակ նախանշվել են ավիացիոն միջոցների զարգացման կարևորագույն ուղղությունները։ Զինվաճուժերի ավիացիայի վարչության պետ գնդապետ Ասլանյանի խոսքով, տարածաշրջանում արագ ընթացող փոփոխությունները այլընտրանք չեն թողնում, քան որակական կտրուկ թռիչք իրականացնել հնարավոր մարտական գործողությունների ժամանակ հակառակորդի նկատմամբ օթային գերակայություն հաստատելու համար։ Մեծ տեղ է պետք հատկացնել ավիացիայի զարգացմանը, այդ թվում նաև անօթաչու ավիացիայի զարգացմանը։ Հենց այդ նպատակին էլ միտված են պատերազմից հետո չդադարող ինտենսիվ մարզումները մարտական սպառազինության կիրառումով, որոնց հմուտ կառավարումը վստահված է արցախյան վերջին պատերազմում ծրծված մարտական կենսագրություն ունեցող ռազմական օթաչուներին։ Այդ պարապմունքների կիզակետում իհարկե առաջին հերթին ուսումնական խնդիրների վարժ կատարումն է կործանիչ ինքնաթիռներով։ Ըստ այդմ օրակարգային առաջնահերթությունների շարքում բազմանպատակային կործանիչների բաղադրիչի զարգացումն է, մասնավորապես հագեցումը տարբեր հեռահարության եւ նպատակների համար կիրառելու հնարավորությամբ կառավարվող հերթիռներով։ Արցախյան ազատամարտում նահատակված հայորդիների ուշակոթողին հարող բարձրավանդակում է կառուցում կարմիր շուկայի նոր թաղամասը, կազմված արագ հավաքվող մոտ 130 տներից։ Շինանյութը հիմնականում փայտն է, պատվիրատուն Հայաստան համահայկական հիմնադրամն է, կապալառուն հիմնական ընկերությունը։ Նույն այդ ձևի տներ են լինելու 3 սենյականոց, իմ կարծիքով շատ հարմար են, հողամասները նորմալ է, տները նորմալ է, ուղղակի մնում է մի բանը, լավ պահեն, լավ ապրեն, առողջապրեն։ Թաղամասի կառուցման աշխատանքները մեկնարկել է մեկ շաբաթ առաջ Ռուսաստանի Դաշնությունից հրավիրված մասնագետների ներգրամամբ։ Առաջին տան կառուցման աշխատանքներն ընդամենը 3 օրում արդեն ավարտական փուլ է մտել, աշխատն է վստահեցնում, տան բոլոր հատվածները համապատասխանելու են պահանջող ստանդարտներին։ Նախկինում բնակարանների փոքր ննջասենյակների մակերեստերը ու հիմիկվանը այս շենքինը լրիվ համապատասխանում էր, եւ փոքր եւ մեծ երկուսն էլ նույն չափսերին համապատասխանում էր։ Բնակարանների համար նախատեսված հողատարածքներից յուրաքանչյուրը կազմում է շուրջ 1200 քառակուսի մետր, որից 60 քառակուսի մետրը զբաղեցնում է տունը։ Շինարարների պնդմամբ նման կոնստրուկցիաներով տները իդեալական է մեր պայմանների համար։ Եվ ջերմամեկուսացում կա, եւ ձայնամեկուսացում կա, ուրեմն սենց ասեմ էլի, Արցախի տարածքի համար չաշված մի քանի տեղեր շատ լավ բնակարաններ են, հատկապես ջերմոիզոլացիան նորմալ է, շատ քիչ, շատ փոքր ծախսերով կարելի է եւ տակածնել եւ ապրել։ Թաղամասում կառուցվող առաջին երկու առանձնատներն օրինակ են ծառայելու մնացածի համար։ Գործի նրբություններին ու գաղտնիքներին ծանոթանում են տեղի վարպետները, քանի որ մի քանի օր հետո իրենց է վստահվելու շինարարությունը։ Մասնագետները եկել են Ռուսաստանից, եկել են, որպեսզի մենք սովորենք, մնացածը մենք մեր ուժերով, տեղի ուժերով պետք է հավաքենք տները։ Բացի սովորելը եւ նկարահանում այդտեղ եւ չափերը եւ դետալները, ամեն ինչը անաս որ հարցեր չկա, իրանք էլ շատ բարեհամբույր մարդիկ են, լրիվ ասում եմ։ Թաղամասը առանձնատներից բացի ունենալու է նաև մանկապարտեզ, առևտրի սրահ, մարզահրապարակ, ինչպես նաև կանաչապատ պուրակներ,
Թաղամասը նախատեսված է Արցախի օկուպացված տարածքներից տեղահանված ընտանիքների համար։ Գյուղատնտեսական ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագրի շրջանակում 2020 թվականին տրամադրվել է 36608 միավոր վարկ 63 միլիարդ 400 միլիոն դրամ արժեքով, որոնք գերազանցում են 2019 թվականի ցուցանիշները համապատասխանաբար 4.1 և 1.8 անգամ։ Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսական տեխնիկայի և ագրոպարենային ոլորտի սարքավորումների ֆինանսական վարձակալության լիզինգի պետական աջակցության ծրագրի շրջանակում հաշվետու ժամանակահատվածում 576 շահառուի տրամադրվել է 950 միավոր գյուղատնտեսական տեխնիկա և սարքավորում։ Լիզինգի գումարը կազմել է 8.9 միլիարդ դրամ։ 2020 թվականին տրամադրված տեխնիկայի և սարքավորումների քանակը շուրջ 1.3 անգամ, իսկ լիզինգի գումարը 2 անգամ գերազանցել են 2019 թվականի ցուցանիշը։ Գյուղատնտեսական հումքի մթերումների նպատակով ագրովերամշակման ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքի սուբսիդավորման ծրագրի շրջանակում 2020 թվականին հաստատվել է 181 հայտ 22 միլիարդ 300 միլիոն դրամի չափով։ 2020 թվականին տրամադրված վարկի գումարը մոտ 2.3 անգամ գերազանցել է 2019-ի ցուցանիշը։ Հայաստանի Հանրապետությունում խաղողի ժամանակակից տեխնոլոգիաներով մշակվող ինտենսիվ պտղատու այգիների և հատապտղանոցների հիմնման համար պետական աջակցության ծրագրի շրջանակում 2020 թվականին 494.4 հեկտար այգե հիմնման համար տրամադրվել է 46 միավոր վարկ 5.4 միլիարդ դրամ արժեքով։ 7 շահառուի 24.2 հեկտար այգե հիմնման համար տրամադրվել է ավելի քան 104 միլիոն դրամի փոխհատուցում։ 2020 թվականին հիմնված այգիների տարածքը մոտ 9.7 անգամ գերազանցել է 2019-ի ցուցանիշը։ Գյուղատնտեսության ոլորտում ապահովագրական համակարգի ներդրման փորձնական ծրագրի իրականացման համար պետական աջակցության շրջանակում 2020 թվականի գյուղատնտեսական տարվա համար ապահովագրվել են ծիրանի, խաղողի, դեղցի և խնձորի այգիները և հացահատիկային մշակաբույսերի, աշնանացան, գարնանացան, ցորեն, գարի և վարսակ ցանկատարածությունները կարկուտ, հրդե, գարնանային ցրտահարություն ռիսկերից։ Կարկուտ և հրդե ռիսկից ծիրանի և խաղողի ապահովագրությունն ընդգրկել է 6 մարս՝ Արմավիր, Արարատ, Արագածոտն, Տավուշ, Կոտայք, Վայոցձոր։ Իսկ դեղցի, խնձորի և հացահատիկային մշակաբույսերի ապահովագրությունը Հայաստանի բոլոր մարզերը։ Գարնանային ցրտահարություն ռիսկից ծիրանի, խաղողի ու դեղցի ապահովագրությունը ընդգրկել է Արմավիրի և Արարատի մարզերը։ Ծրագրի շրջանակում իրականացվում է ապահովագրավճարի առնվազն 50-60% սուբսիդավորում։ 2021 թվականի գյուղատնտեսական տարվա համար ապահովագրվող մշակաբույսերի ցանկը և ծրագիրն ընդգրկող մարզերի շրջանակն ընդլայնվել է, ներառելով կարտոֆիլ, սալոր, ծմերուկ, սեխ մշակաբույսերը։ Ապահովագրական ընկերությունները ծրագրի մեկնարկից կնքել են 4127 ապահովագրական պայմանագիր, որի արդյունքում ապահովագրված այգիների և ցանկատարածությունների մակերեսը կազմել է 6315.8 հեկտար։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 532 նոր դեպք, ապաքինվել է 980 քաղաքացի, արձանագրվել մահվան 20 դեպք, նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1020 է։ Ես միայն զարմանում եմ մեր հասարակության անտարբերության վրա, որը դիմակ կրել է, կարծեք թե իրանց համար դարձել է անպատվաբեր բան, անպատվաբեր, որ գնում եմ խանութ գնումներ կատարելու, կամ վիճում եմ վաճառողների հետ, կամ չեմ գնում, թողնում դուրս եմ գալիս։ Իրենց անտարբերության պատճառով դիմակ չեն դնում, ձեռնոց չեն կրում, ախտահանիչով չեն դվացում, որը հետևանքը այսօր բերելա մեր ժողովրդի այսպիսի չարիքի, այսպիսի տանջանքի, ուղղակի սա տանջանքա մեր ժողովրդի համար։ Արդյունք Եթե լավ գնում եք, առողջանում եք, կամ ասկանում եք։ Չէ, լավ է, բոլորը
հարմարությունները դեմ ձակություն պամը չգա։ Մենք դնով վերապեցան 4 սոքի, դոքտոր, 4 սոքի վերակված ենք հիմա, ամուսինս և զավակներս դուն են, պրոցեսավերի ձանր եղած են։ Հիվանդանոցը փակվել է փետրվար ամսին և անձնակազմը ամբողջ անցել էր իր հիմնական աշխատանքին, սակայն մարտի սկզբին վերաբացվեց մարտի 5-ից անցանք աշխատանքին։ Նշեմ, որ հիվանդություն բավականին երիտասարդացել է և երիտասարդ տարիքում հիմա շատ ծանր են տանում այս հիվանդությունը։ Մենք ընդունում ենք հիվանդներ ծանր և ծայրահեղ ծանր, ջերմողներ բավականին երկար, ու պետք է խնդրեմ մեր բնակչությանը բոլորին, որ եթե տեսնում եք, որ ինչ-որ առումով քչանում է դեպքերի թիվը, հեռուստացույցով նկատում եք, բայց դա չի նշանակում, որ մենք արդեն ապահով ենք, պետք է շարունակել պահել բոլոր կանոնները, կրել դիմակները, լվացվել հաճախ, ինձ թվում է դա շատ կարևոր է եւ բուժ անձնակազմի եւ մնացած հիվանդների տարեցների համար։ Ես ասեմ, այս հիվանդությունը այն հիվանդությունն է, որի նկատմամբ եթե այս մեր բժշկական պերսոնալը չլինի այսքան ուշադիր, ես չգիտեմ, թե մահացուների թիվը ինչքան կլինի։ Ընդունում ենք հիվանդներին բավականին ծանր, արդեն երկկողմանի խորացված թոքաբորբով։ Բոլոր հիվանդները գրեթե մեծ մասը թթվածին կախյալ են արդեն հիվանդանոցում հայտնվելով։ Եվ ևս մեկ անգամ ուզում եմ հորդորել և խնդրել ժողովրդին պահպանել կանոնները, որ անհրաժեշտ է վիրուսի դեմ պայքարելու համար, ու բացի այդ արդեն ունենք պատվաստանյութ, որ սկսել է կիրառվել նաև մեր երկրում, հորդորում եմ օգտվել նաև պատվաստանյութերից, պատվաստվել և կովիդի դեմ, և գրիպի դեմ, որպեսզի հնարավորինս կանխենք վիրուսի հետագա տարածումը։ Գյումրի բժշկական կենտրոնն իր Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակելու գրել։ 93-ամյա Լուսիկ Դարփինյանը Գյումրու բժշկական կենտրոնի բուժաշխատողների օգնությամբ հաղթահարել է կորոնավիրուսային հիվանդությունը։ Մայիսի 1-ին տեղական ժամանակով ժամը 8:18-ին Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է Մարտունի քաղաքից 18 կիլոմետր հարավ-արևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 2.3 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3 բալ։ Ըստ հաղորդագրության երկրաշարժը զգացվել է Վայոց ձորի մարզի Աղնջաձոր, Արտաբույնգ, Թարաթումբ, Հորս, Սալի և Քարագլուխ գյուղերում, երկուսից 3 բալ ուժգնությամբ։